Բարիկեսոր եթերում ամբել լրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Օգոստոսյան պատերազմից անցել է 14 տարի։ 2008 թվականի օգոստոսի 8-ի առավոտյան 58-րդ ռուսական բանակի շարասյունը Ռոք թունելից մտավ Ցխինվալի շրջան։ Ռուսական ավիացիան ռմբագոծեց Գորին, Փոթի նավահանգիստը, Սենակի և Մարնեուլի ռազմաբազաները, Ֆազիանի բազան, ավիացիոն գործարանը և Քվիշյանի լեռան վրա տեղակայված ռադարը։ Բացի դեֆակտո ռեժիմների կողմից վերահսկվող տարածքներից ռուս զինվորականները գրավել են նաև Կոդորի կիրճը, Փոթին, Զուգդիդին, Սենակը, Ախալգորին, Գորի շրջանի մի քանի գյուղեր և Սաչխերեի շրջանի Բերևի գյուղը։ Զոհվել է 412 քաղաքացի, այդ թվում 169 զինվոր։ 1747-ը վիրավորվել է, իսկ մոտ 150,000 մարդ տեղահանվել։ Ավիրվել է 35,000 տուն, 53 վրացական գյուղ հողին է հավասարվել։ 5 օր շարունակվող լարված ռազմական գործողությունների արդյունքում ակտիվ ռազմական գործողությունները դադարեցվել են միայն միջազգային հանրության ակտիվացման արդյունքում։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո Ռուսաստանը ճանաչեց Աբխազիայի և Հարավային Օսիայի անկախությունը։ Պաշտոնական Մոսկվան մինչ օրս չի կատարում 2008 թվականի ստորագրված զինադադարի պայմանագիրը և շարունակում է անօրինական կերպով իր սադրիչ գործողությունները։ Օգոստոսյան պատերազմի հերոսների հիշատակը հարգեցին նաև Փոթիում։ Հերոսների հուշահամալիրին ծաղիկներ խոնարեցին շարքային քաղաքացիներ, իշխանության և ընդդիմության ներկայացուցիչներ։ Փոթիում ռմբագործության հետևանքով զոհվել է 12, վիրավորվել ավելի քան 80 մարդ։ Այսօր Փոթիի նավահանգստում կբացվի պատերազմում զոհվածների հուշահամալիր։ Հիշեցնենք 2008 թվականի օգոստոսյան իրադարձություններին զոհվել է նավահանգստի 3 աշխատակից։ Ռուս-վրացական պատերազմի 14-րդ տարելիցի կապակցությամբ խորհրդարանի շենքերի Վրաստանի պետական դրոշները իջեցվել են։ Ի պատիվ մահացածների հիշատակին իջեցվել են ողջ երկրի վարչական շենքերի և արտերկրում Վրաստանի դիվանագիտական ներկայացությունների պետական դրոշները։ 2008 թվականի օգոստոսյան պատերազմը խլեց ավելի քան 400 կյանք։ Պատերազմի պատճառով վիրավորվել և տուժել է 2282 անձ, որոնցից 1045-ը զինվորական է եղել։ Լիտվայի նախագահ Ինգրիդա Սիմոնիտեն օգոստոսյան պատերազմի մասին գրառում է արել։ Լիտվայի վարչապետի խոսքով Լիտվան Վրաստանի կողքին է, 2008 թվականի օգոստոսի 8-ին Ռուսաստանը ներխուժեց Վրաստան, 11-օրյա պատերազմը ավարտվեց խաղաղության պայմանագրով, բայց խաղաղություն այդպես էլ չտիրեց, քանի որ ահաբեկչությունը միայն մեծացնում է ագրեսորի ախորժակը։ Լիտվան Ռուսաստանին դատապարտելու հարցում Վրաստանի կողքին է և աջակցում է Վրաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը, գրառել է վարչապետը։ Այսօր հանրային հեռուստատեսությունը հանդիսատեսին է առաջարկում ազգային հերոս Գյորգի Անծուխելիձեի մասին ֆիլմը։ Ֆիլմի ռեժիսորը Շալվա Շանգելյան է։ Եթեր կհերարցակվի ժամը 21:30-ին Մոամբե գլխավոր թողարկումից հետո։ Ստեղծագործությունը պատմում է ազգային հերոս 4-րդ հետևակային բրիգադի 41-րդ գումարտակի կապիտան Գյորգի Անձուխելիձեի կյանքի մասին, ով գերեվարվել էր ՕՍ անջատողականների կողմից և տանջամահ արվել 2008 թվականի օգոստոսին։ Ֆիլմում մասնակցում են վրացի հերոսի ընտանիքի անդամներն ու ընկերները։ Գաղափարի հեղինակը Ռուսուդան Մանջգալաձեն է, հեղինակներ Նինո Չոտկերաշվիլին և Շալվա Շենգելյան։ Այսօր նաև եթեր կհերարցակվի Դիմիտրի Ցինցաձեի Շինդիս ֆիլմը ժամը 23:00-ին, որը պատմում է Սենակի 2-րդ բրիգադի 17 զինվորականների զոհաբերության և մահվան մասին և պատմում է օգոստոսյան պատերազմի մի դրվակ։ Նկարը ֆիլմը արժանացել է Վարշավայի կինոփառատոնի Գրանպրիին, մեծ ճանաչում է գտել Շանհայի միջազգային կինոփառատոնում և արժանացել Օսկարի։
Ucraina în razmacan gortogutyunneri sharunakvum en, rusakan kogme kirkin rmbagotsume Donetski shorjani khagaknere, zohvel e 4, viravorvel 6. Teghekutyunu taratsume ukrainakan lratvutyune, otayin hartsakumneren irakanatsvel Bakhmutum, Opiteonum, Solodarayum yev Selidovayum. Վնասվել են բնակելի շենքեր, գյուղատնտեսական նշանակության շինարարություններ, էլեկտրոհաղորդման գծեր, հասարակական հավաքների օբյեկտներ. Իրավիճակը հատկապես ծանր է Բախմուտում եւ Նիկոլայևի շրջաններում։ Ուկրաինայի զինված ուժերը մի քանի ուղություններով հետ են մղել ռուսական բանակի ստորաբաժանումների գրոհը։ Ուկրաինայի զինված ուժերը նոր հաջող հարվածներ են հասցրել Դնեպրո Անտոնովկի մայրուղու կամրջին, որը գտնվում է Խերսոնի ծայրամասում։ Վոլոդիմիր Զելենսկին արձագանքում է Զապարոժիայի ատոմակայանի վրա հարձակումների հետևանքով առաջացած վտանգներին։ Վերոնշյալի վերաբերյալ տեղեկություն է տրամադրել Շարլ Միշելին։ Ուկրաինայի նախագահի խոսքով աշխարհում չկա մի ժողովուրդ, որն իրեն ապահով է զգում, երբ ահաբեկչական պետությունը ռմբագոծում է ատոմակայանը։ Զելենսկու խոսքով այժմ անհրաժեշտ է միջազգային հանրության սկզբունքային արձագանքը Ռուսաստանի գործողություններին։ Ուկրաինայի նախագահը տեսաուղերձում նաև անդրադարձել է առաջնագծում տիրող իրավիճակին։ Ուկրաինայի Սևծովյան նավահանգիստը լքել է եւս 4 բեռնադար նավ, բեռնված 170,000 տոննա եգիպտացորենով եւ այլ պարենային ապրանքներով։ Ինչպես գրում է Ռոյթերը, հենվելով Ուկրաինայի իշխանությունների աղբյուրների վրա, մոտ ապագայում նախատեսվում է, որ երկրի նավահանգիստները կսպասարկեն ամսական առնվազն 100 բեռնանավ։ 66,000 տոննա եգիպտացորենով բեռնված գլոր նավը ուղևորվում է Թուրքիա։ Սթար Հելենա նավը Չինաստան։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հացահատիկի արտահանման ապաշրջափակման մասին համաձայնությունը ձեռք է բերվել Թուրքիայի եւ ՄԱԿ-ի միջնորդությամբ։ Կոսովոյի վարչակազմը ձերբակալել է ռուս լրագրող Դարիա Ասլամովային, ով մեղադրվում է լրտեսության մեջ։ Ինչպես գրում են ուկրաինական լրատվամիջոցները, հենվելով Կոսովոյի ղեկավարության աղբյուրների վրա, աշխարհի մոտ երկրները հաստատում են, որ Դարիա Ասլամովան լրտեսությամբ է զբաղվել ռուսական ռազմական հետախուզության համար եւ հանդես է եկել լրագրողի անունից, ինչպես նաեւ մասնակցել է ուկրաինական պատերազմին եւ զբաղվել Ուկրաինա-ռուսական ներխուժման քարոշչությանը։ Կոսովոյի վարչակազմի ներկայացուցիչները հրապարակել են ռուս լրագրողի մի քանի լուսանկար, որտեղ նա նկարվել է, նկարում ֆիքսված է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Եվ վերջում հայկական կողմը Ադրբեջանի մեղադրում է Գեղարքունիքի մարզում հրադադարի ռեժիմը խախտելու մեջ։ Հայկական լրատվամիջոցների տեղեկացմամբ ռուսական խաղաղապահ ուժերի պատասխանատվության տակ գտնվող Գոտում Սոտկ գյուղի մերձակայքում ադրբեջանական բանակի ստորաբաժանումները կրակ են բացել, ինչի հետևանքով Հայաստանի զինված ուժերի մեկ զինծառայող է վիրավորվել։ Ըստ տեղեկությունների, ռուսական խաղաղապահ հրամանատարությունը այս միջադեպը լուծել է ադրբեջանական եւ հայկական կողմերի հետ համագործակցությամբ։ Ադրբեջանական կողմը չի հաստատում համանագծում կրակ բացելու փաստը եւ սուտ է որակում Հայաստանի տարածած տեղեկությունը։ Բաքվում ասում են, տարածվող տեղեկությունը սադրիչ տեղեկությունը եւ անհիմն։ Այս պահի համար այսքան էր, Մոամբեն կվերադառնա ժամը 6-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։